Ադրբեջանի սանձազերծած պատերազմը ծանր, բայց հերոսական փորձություն է։ Ոգու փորձություն մեր հայրենիքի ու ժողովրդի համար, բոլորիս համար, մեծ ու փոքրի, տղամարդու և կնոջ, Հայաստանի և Արցախի քաղաքացու թե Սփյուռքահայի համար։ Արցախի սահմանի ողջ երկարությամբ ու Հայաստանի Հանրապետության սահմանային գոտիներում ահեղ մարտեր են։ Ազգը բանակ դարձած ոտքի է կանգնել պաշտպանելու մեր հայրերի ու պապերի արյան գնով պահած հող հայրենին։ Հայրենի հողի վրա ազատ, անկախ, արժանապատիվ ապրելու և արարելու իրավունքը։ Հայրենական պատերազմ է, ու ռազմաճակատ են մեկնում բոլորը։ Երբ վտանգ է սպառնում երկրի սահմաններին, ոստիկանը զինվոր է։ Այդպես էր Արցախյան ազատամարտին, ապրիլյան պատերազմին, այդպես է նաև այսօր։ Հայրենիքը բոլոր որդիներին կանչում է պաշտպանության։ Արցախում, Հայաստանում, ռազմաճակատի բոլոր տեղամասերում միասին ու միասնական են հաղթանակած մեր բանակի քաջարի զինվորները, լեգենդար սպաներն ու հրամանատարները, ոստիկանները, բժիշկները, կամավորականները, բոլորը մեկ ու ազգ բանակ դարձած և հաղթելու ենք, որովհետև իրականում թշնամին նույն թշնամին է, որ մեր առաջ փախչում էր, և մենք էլ նույն մենք ենք, նույնն է, որ ջախջախվեց 90-ականներին, ջախջախվեց 2016-ին, և այս անգամ էլ ջախջախվելու է։ Հաղթել ենք, հաղթում ենք, հաղթելու